Մեզ այսօր ճանաչումները այնքան ալ օգտակար չեն, լաւ են, չեմ ասում վատ են, բայց օրենքի տեսանկիւնէն մօտենալով ոչինչ չեն աւելացներ մեր պահանջատիրական գործընթացին։ Մեզ պէտք է գործնական եւ օրենքի վրայ հիմնուած կեցուածքներ։ Այսինքն այսօր եթէ Բունդեսթագի բանաձեւի մէջ լինէր հետեւեալը, որ մենք ճանաչում ենք, որ տեղի ունեցածը 1915-ին կամ առաջին համաշխարհային պատերազմի ընթացքին ցեղասպանություն է, մարդկության դեմ, չգիտեմ ինչ ոճիրներ, այս, այն, եւ Գերմանիան ընդունում է իր բաժինը սխալներ։ Նրանից հետո եթե ասենք, որ այսօր պէտք է անմիջապես եւ ամբողջական կերպով իրականացվին միջազգային բոլոր հայ ժողովրդի տրված իրավունքները, արեւմտահայության, հայ ժողովրդի տրված իրավունքները, եթե այդպես մի բան ըլլար, լրիվ տարբեր կըլլար։ Հիմա ոչինչ, ողջունում ենք Գերմանիոյ այդ առողջ եւ խիզախ, այո, եւ պատմական, քանի որ Գերմանիան իր յուրահատուկ կարգավիճակ ունի Թուրքիոյ պարագային, Օսմանյան կայսրության պարագային, ողջունում ենք, քաջալերում ենք Գերմանիոյ եւ Բունդեսթագին առաջ գնալ անցնելու համար մեր իրավունքներու իրականացման գծով։ Գերմանիան կրնայ շատ մեծ դեր խաղալ եւ պէտք չէ վախենան այսօր ոչ Գերմանիան, ոչ այլ եվրոպական պետություններ։ Այստեղ ես նորէն հայտարարում։ Մենք շատ լաւ իմանում ենք, թէ եվրոպական կամ միջազգային, ասենք, որ պետությունները որքանով դեր ունեցած են հայոց ցեղասպանության մէջ։ Մենք շատ լաւ իմանում ենք։ Պէտքը չի գա ծածկելու։ Հիմա չենք բացահայտելու։ Չենք իրենց դատավարութեան կանչելու։ Բայց մի պայմանով, որ իրենք ընդունին իրենց սխալը, թեկուզ չի հայտարարեն, մեզ տեղեկացնեն, բայց չի հայտարարեն, ընդունին իրենց գործած սխալները եւ անցնին այդ սխալներու սրբագրման։ Հզոր պետություններ կան այդ պետություններու մէջ, որ իրենք ուղիղ ծրագրման, իրականացման, ֆինանսավորման, ծածկույթ ապահովելու մէջ, այդ բոլորի մէջ իրենք մասնակից են հայոց ցեղասպանության հարցով։ Մասնակից, ոչ թէ իմանում էին եւ լուռ էին, չէ։ Մենք այսօր իրենց հետ հաշվեհարդարի պիտի չնստենք։ Այս է մեր կեցվածքը, հստակ կեցվածքը, թող լաւ իմանան։ Բայց մի պայմանով, որ իրենք ընդունեն իրենց կատարած սխալները ու անցնեն այդ սխալներու սրբագրման գործընթացին։ Եւ մենք կառուցողական կերպով իրենց հետ կրնանք երկխոսություններու միջոցով, խաղաղ, սառը ուղեղով իրենց հետ գանք բոլոր լուծումները։ Ես կրնամ ձեզ ըսել, ամեն օր զարգացում կայ այդ գծով։ Տարբեր պետություններու հետ, բայց բոլորը վերջը վերջո մի տեղ իրար հետ կապված են։ Ամեն օր, եթե ասեմ, չեմ չափազանցում, մեր մոտ նորություն կայ։ Հիմա, որքանը պատրաստ կլինի հանձնել հասարակության մամուլին, այդ ալ մի քիչ դուք պէտք է, հա, հա, հա։ Մենք շահագրգռված ենք, որ որոշ հանգրուաններու մէջ մենք բացահայտենք որոշ նվաճումներ։ Մենք շահագրգռված ենք։ Անանկ որ մի քիչ համբերատար պէտք է լինել, սպասել, երբ որ մի բան կայ, մենք արդեն կոչ կուղղենք մամուլին, որ եկեք ըսելիք։